Նախորդ հարց ու պատասխանի ժամանակ ես բարձրացրել էի պետ պատվերով բուժօգնության հետ կապված խնդիրները, նշելով, որ պետ բյուջեից չֆինանսավորվելու պատճառով մարդկանց տուն են ուղարկում։ Պետք է արձանագրեմ, որ իմ բարձրացրած հարցից հետո կառավարությունը որոշել է լրացուցիչ միջոցներ հատկացնել և ապահովել պետ պատվերով բուժումները։ Հիմա մեկ այլ խնդրի մասին եմ խոսելու և հուսով եմ, որ ողջամտությունը կհաղթի և առաջարկս կընդունվի։ Հոկտեմբերի 1-ից ուժի մեջ է մտել կորոնավարակային համաճարակի դեմ պայքարի նոր քաղաքականությունը, որի համաձայն աշխատանքի ներկայանալիս կամ պետք է պատվաստված լինել կամ երկու շաբաթը մեկ տեստ հանձնել։ Պատվաստումն այս պահին գիտականորեն հաստատված ամենաարդյունավետ միջոցն է համարվում աշխարում, և ես դրա դեմ բան չունեմ, բայց եթե աշխարի փորձն ենք կիրառում, ուրեմն պետք է ամբողջությամբ այն կիրառենք։ Պատվաստման նպատակը մարդու մոտ հակամարմիններ ձևավորելն է, բայց եթե մարդը հակամարմիններ ունի, ինչու պետք է պատվաստվի, ինչու պետք է նա տեստ հանձնի։ Արդյոք հնարավոր չէ վերանայել կառավարության մոտեցումը, ըստ որի, եթե մարդը հիվանդանալուց և առողջանալուց հետո բնական ճանապարհով հակամարմիններ է ստացել և կա դա հավաստող փաստաթուղթ, ապա նա որոշ ժամանակով ազատվի պատվաստվելու և տեստ հանձնելու պարտավորությունից։ Շնորհակալություն հարցի համար, պատասխանը շատ պարզ է, քանի որ այս պահին չկա փաստարկված գիտական ապացուցում ունեցող բազա, որը մեր համար կնշի, թե հակամարմիններ ունենալու սանդղակով որ չափից վերև, ներքև մենք պաշտպանված ենք, և թեստավորման արդյունքները մեզ կբավարարեն, որ այս սահմանից հակամարմիններ ունենալու պարագայում մենք պաշտպանված ենք կրկնավարակներից, գուցե նաև, երբ որ ժամանակի ընթացքում կունենանք հետազոտությունների ավելի այսպես լուրջ բազա, կարողանանք տարբերակումներ մտցնել, բայց մենք առաջնորդվում ենք գիտական ուրեմն մոտեցումներով, և այս պահին էլ առողջապահական համաշխարհային կազմակերպության կողմից տրված ուղեցույցի համաձայն հիվանդանալու, առողջանալու պարագան որևէ ձևով չի խոչընդոտում պատվաստմանը, այլ հակառակը այն ցուցված է, որովհետև պատվաստումները մեզ պաշտպանում են նաև կրկնավարակից, և պատվաստումները շատ ավելի լայն իմունիտետային շերտ են մեզ համար ապահովում։ Իհարկե մենք քննարկում ենք, տեսեք, այսպիսի մի իրավիճակ ունենք, որ պիտի բոլոր հանգամանքները համադրելու արդյունքում հասկանանք հիվանդանալուց հետո կարճ ընթացքում արդյոք ուրեմն ՊՇՌ տեստավորման այսպես դրական արդյունքները ինչքան ժամանակ են պահպանվում։ Մենք ունենք որոշ շատ փոքրաթիվ քանակով դեպքեր, երբ որ մարդը լավանալուց հետո 20 օր, 30 օր, 1 ամիս հետո դեռ ՊՇՌ դրական տեստի պատասխանը դրական է լինում։ Եվ այս հանգամանքը հաշվի առնելով մեր մասնագիտական խումբը ներկայումս որոշակի փոփոխությունների և համալրումների աշխատանք է իրականացնում նախարարի հրամանին, և կտեսնենք, երբ որ վերջնական եզրակացությունը վաղը կունենանք, ըստ այդմ արդեն կդիտարկենք, որ ինչ ժամանակի հետո, հիվանդանալուց, լավանալուց հետո, ինչ ժամանակի ընթացքում մենք ուրեմն կպարտադրենք ՊՇՌ թեստավորման պատասխան ներկայացնել կամ պատվաստման հավաստագիրը։ Արձագանք։ Դուք ինքներդ եք հայտարարել, որ պատվաստումը չի ապահովում վարակելուց և վարակվելուց, բայց դա չի խանգարում, որ որոշում կայացնեք, որ պատվաստումը, այսպես ասած, պետք է լինի պարտադիր փակուղային։ Իսկ տեստերի մասով կարող եմ ասել, որ եթե պետությունը պարտադրում է անել այն, ուրեմն պետք է ֆինանսավորի և ֆինանսական բեռը իր վրա վերցնի։ Բացի այդ, կառավարությունը պետք է գներին հետևի, քանզի հարցեր են առաջանում, որ եթե որոշ տեղերում կոլեկտիվով թեստ հանձնելու դեպքում 7000 դրամով են դա առաջարկում անել, ապա ինչու թեստի գինը 15000 դրամ է եղել 2 տարի շարունակ, թեստանելը փաստորեն գեր եկամտաբեր բիզնես է դարձել կառավարության անգործության կամ համաձայնության պայմաններում։
Ինչ մնում է պատվաստմանը, նաև ասեմ, որ այստեղ այլ խնդիրներ էլ կան, տարբեր երկրներ, տարբեր պատվաստանյութեր են ընդունում, մեզանում ընտրության լայն հնարավորություն չկա, մասնավորապես Pfizer և Moderna տեսակի պատվաստանյութեր չկան, բայց կան մարդիկ, ովքեր դրանք ուզում են ստանալ, որպեսզի կարողանան մեկնել իրենց նախընտրած երկիրը։ Այս ուղղությամբ կառավարությունը ինչ է նախաձեռնում։ Տեսեք, ճիշտ հակառակը, Հայաստանում բավական լայն տեսականի պատվաստանյութերի, և երկու օր առաջ էլ մեզ մոտ արդեն ունենք Moderna ընկերության պատվաստանյութը, հաջորդիվ կհամալրենք նաև այլ պատվաստանյութերով էլ, բայց ես պիտի նորից կրկնեմ, պատվաստանյութը դեղամիջոց է, անհրաժեշտություն է, և Հայաստանում առկա բոլոր պատվաստանյութերը բավարարում են որակի արդյունավետության չափանիշներին։ Եվ եթե անգամ մենք ունենայինք մեկ տիպի պատվաստանյութ, մենք մեր առջև դրված խնդիրը պետք է լուծած համարենք։ Այստեղ հարցն նրանումն է, որ պետք է պատվաստումների ուրեմն ցուցանիշը բարելավել, ոչ թե պատվաստանյութերի տեսականին լայնացնել։ Վերադառնամ այն հարցին, որ ես պնդում եմ, որ պատվաստանյութերը 100%-ով չեն պաշտպանում, դա ես չեմ պնդում, դա ապացուցված է կլինիկական փորձարկումների արդյունքում, պատվաստանյութերը ամենաարդյունավետ կանխարգելիչ միջոցն են, բայց չկա որևէ միջոց, դեղամիջոց դեղ, որը կարող է 100%-ով որևէ բան երաշխավորել։ Արթուր Խաչատրյան